ռուսական միացյալ զորախմբի հարցը շատ է քննարկվել, թե ինչ դերակատարում կունենա հնարավոր ագրեսիայի դեպքում։ Ի վերջո, ինչ դերակատարում կունենա, եթե այդ ագրեսիան լինի Արցախի կողմից։ Հարուսական զորախումբը կոչված չի Արցախի կողմում, որպեսի գործողությունների մասնակցի, դա ուրիշ բան է, բայց ագրեսիայի դեպքում էլ մենք չենք կարող հիմա ասել, որ թե ինչ զարգացումներ կստանա եւ ինչ գործողություն կլինի։ Ես մենակ կարող եմ ասել, որ զորախումբը պատրաստ է խնդիրը կատարելու, թե ինչ քանակի կամ ինչ ձևի հակառակորդ կլինի դեմը, դա արդեն ուրիշ խնդիր է։ Չնայած մենք գիտենք ով են եւ ինչով են զինված, սպառազինությունը, քանակը եւ այլն, բայց թե ինչպես կզարգանա ընթացքը, դա ժամանակը ցույց կտա, դա գործողությունը ցույց կտա։ Ես ընդամենը միայն կարող եմ փաստել, որ միացյալ զորախումբը Աստված մի արս, եթե պետք լինի, որ գործողությունների մասնակցի, մասնակցելու խնդիր կատարելու է։